Գորիսի թիվ 4 նախադպրոցական ուսումնական հաստատության ավագ խմբի ավարտական հանդեսն է։ Հաշվետու գեղեցիկ միջոցառման մանկապարտեզը դպրոցական նոր կյանք է ճանապարհում հերթական սերնդին։ Երաշտական ու պարային ուշագրավ կատարումներով համադրված ավարտական հանդեսը գեղեցիկ հրաժեշտ էր։ Ուզում եմ, որ բոլորի շնորհավորել և ասել, սիրելի իմ բալիկներ, այսօր ձեր տոնն է, դուք դպրոց եք գնում, և այդ դպրոցի արահետը, թող աշտանայինը զեփյուրը միշտ ձեզ ուղեկցի, ու այն տանի դեպի դպրության խոշոր ու լայնահուն պողոտա, որպեսի դուք կարողանաք ձեր գիտելիքներով ակոսել դպրության կաճառները, որպեսի հայ մարդը խոսք ունենա ասելու աշխարհին մարդկությանը։ Գունեղ հագուստներով ուրախ մանուկները ներկաներին ծանոթացրին մանկական աշխարհի իրենց հեքիաթին, անցած տարիների իրենց ձեռբերումը, գիտելիքը։ Նախակրթարանում կրկնակի տոներ լրացավ տնորեն Զոյաշեգունցի մանկավարժական գործունեության 50-ամյակը։ Երկար ու վաստակաշատ տարիներ, որոնք տնորենը նվիրել է մատաղ սերնդի կրթության ու դաստիարակության գործին։ Հպարտորեն պետք է ասեմ, որ ընկեր Շեգունցը այն վետերան մանկավարժներից է, որ արժանի է պետության կողմից խրախուսանքի։ Պատվի եմ արժանացել մեր փոքրիկ շրջանավարտների հետ, նշելու ձեր հոբելյանական տարեդարձը, որովհետև ես ձեր առաջին շրջանավարտներից եմ և ձեր աշխատանքային ստեղծագործական բեղմնավոր գործունեության, այսպես ասած, վկան, հպարտորեն եմ ես դա ասում, որովհետև իրոք մեծ աշխատանքի կատարվել։ Շնորհավորանքի և ջերմ խոսքերից բացի նախակրթարանի տնորենն արժանացավ նաև Գորիսի քաղաքապետարանի շնորհակալագրին։